Ասում են մարդու երջանկության իրական բանաձևը սեփական տաղանդը բացահայտելու և օգտագործելու կարողությունն է։ Լեֆամի այսօրվա հերոսուհին անկասկած բացահայտել է իր տաղանդը և ամեն նոր դրա պտուղներն է մատուցում իր հազարավոր երկրպագուների։ Թե որքանով է բեղմնավոր աշխատանքը երջանկացնում ՀՄ-ի այս հայուհուն, պարզենք նրա անկեղծ խոստովանություններից։ Սիլվա Հակոբյան, ընտանիքի, ընկերության, երկարվեստի, նպատակների ու երազանքների և իհարկե սիրո մասին, այսօր լավամի եթել։ Սիլվա Հակոբյանը լույս աշխարը եկել 1988 թվականի հոկտեմբերի 23-ին, Վայոց ձորի Վայք քաղաքում, Հակոբ և Վերժին Հակոբյանների ընտանիքում։ Այն ժամանակ էխո չի եղել, որպեսզի իմանային աղջիկ եմ թե տղա, այդպես աչքի էխոյով բոլորն ասել են, որ ես տղա եմ ու հայրս ու մայրս ինձ նախորդ կանոն են կնքել Արման։ Բայց լույս աշխարհ եմ եկել ես ու իրենք են զարմացել, որ Արմանի փոխարեն աղջիկ է ծնվել ու ինձ կնքել են տատիկիս, հորական տատիկիս անունով և ասեմ, որ իմ անունը շատ սիրում եմ։ Մանկությունս անցկացրել եմ իհարկե Վայքում, շատ լավ հիշողություններ ունեմ կապված իմ ծննդավայրի հետ, որտեղ իմ ջայլոց ասեմ շատ հաճախ եմ լինում և գիտեմ, որ ամբողջ Վայքը իսկապես է պարտանում իմ հաջողություններով։ Ընդհանրապես ասեմ, շատ սիրված բալիկ եմ եղել, շատ աչքի ընկնող բալիկ եմ եղել Բաքու, հարևանները ինձ շատ սիրել են, իմ հարազատները ինձ շատ սիրել են, ընդհանրապես ամբողջ Վայքը ինձ շատ սիրել է, շատ երես են տվել ու շատ անգամներ եղել է, որ մայրս ինձ Բաքում չի գտել, որովհետև ինձ փախցրել են, ուղղակի եսպես, քանի որ շատ աչքի ընկնող եմ եղել, ինձ խնձոր, կոնֆետներ, ինչ-որ այդ տեսակ փախցրել են ժամանակավորապես, հետո վերադարձրել են։ Երաժշտության նկատմամբ Հակոբն ու աղջնակի բնատուր տաղանդը նկատվել է շատ վաղ հասակում, 2 տարեկանում։ Արդեն 4 տարեկանից մեկնարկել է երգչուհու բեմական գործունեությունը։ Փոքրիկ երգչուհու բոլոր ընկերներն էլ նրա ձայնի առաջին իսկ հնչյուններից գիտակցում էին, որ աղջնակին փայլուն երաժշտական ապագա է սպասում։ Հասկացա, որ հենց դա է իմ աշխատանքը, իմ ճակատագիրը, այն ինչով պետք է զբաղվեմ ապագայում և քանի որ դա ինձ մոտ լավ էր ստացվում և հիացմունքի է արժանանում, ավան ինչ այդտեղից սկսվեց, կարելի ասել Աստծո պարգև էր, հա, իծն է արդեն որոշված էր իմ ճանապարհը։ Սիլվայի միջնակարգ կրթությունը մեկնարկել է Վայքում։ Առաջին դասարանս այնտեղ սովորեցի ու քանի որ մենք արդեն հասկացանք մեր նպատակը որն է, քանի որ ամեն անգամ դժվար էր Վայքից գալ Երևան, մասնակցել փառատոնների, հետո նորից Վայք գնալ, մենք որոշեցինք նպատակին ավելի մոտ լինելու համար տեղափոխվենք Երևան։ Եվ 97 թվականին տեղափոխվեցինք Երևան, մինչ օրս արդեն այդտեղ ենք ապրում և իհարկե այդ ամենով չենք եզրափակում, ինչ որ ունենք, ավելի լայն նպատակներ ունենք, ավելի լայն բաների ենք ձգտում, որոնք որ ընթացքում կարծում եմ, որ կհասցնենք անել։ Սիլվան իր մասնագիտական երաժշտական կրթությունը, ի թիվս Երևանի էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջի, ստացել է նաև երգչի համար լավագույն ու ամենաանհրաժեշտ կրթական վայրում՝ բեմում։ Պատանեկությունը փորձառությամբ զինեց երիտասարդ աղջկան և ի վերջո նա հստակ քայլերով մուտք գործեց հայկական փոփ երաժշտության աշխարհ, մեկ երգով գերելով բազմահազար երաժշտասերների սրտերը։ թվականին գիշեր երգով հայկական էստրադան բացահայտեց Սիլվա Հակոբյանի ջինջ ու քաղցրահունչ ձայնը։ Լիրիկական ու հուզիչ այս երգի ցնցող հաջողությանը հետևեց «I Like» երգի փայլուն միջազգային դեբյուտը, որն ընտանիքի հավատարիմ բարեկամ Արամ Ավակյանի ջանքերով ներկայացվել էր BBC ընկերության կողմից կազմակերպված միջազգային երաժշտական փառատոնի։ Let me love you, I say no, no, I don't need
գրանպրի և լավագույն երիտասարդ երգչուհու կոչում։ Նման հեղինակավոր մրցույթի ընթացքում նվաճած այդ մրցանակնուտի թոսը ոգեշնչեցին երգչուհուն ձգտել նորանոր բարձունքների։ Ինչ-ինչ իսկ կատարելագործման ձգտումը հոսում է Սիլվայի երակներով։ BBC-ի մրցանակը բնավ վերջինը չէր նրա համար։ Անդադար աշխատանք, նորանոր երգեր ու տեսահոլովակներ, փառատոններ ու մրցանակաբաշխություններ, մենահամերգներ, համերգային շրջագայություններ։ Այսօր Սիլվա Հակոբյանը հայկական էստրադայի ամենասիրված, ամենազբաղված ու ամենաբարձր վարկանիշն ունեցող ներկայացուցիչներից է։ Այս ամենի հետ մեկտեղ նա հավատարիմ է իր սկզբունքներին, չդառնալով ոլորտում տարածված աստղային համաճարակի զոհն ու պահպանելով համեստ, փափկասում ու մեղմ կեցվածքը։ Հակոբյանների ընտանիքը հայտնի է իր թիմային աշխատանքով, հավաքական ու միասնական եռանդով, որն էլ Սիլվայի կարծիքով իր հաջողության գրավականներից ամենակարևորն է։ Նրա հիթային երգերի գրակշռող մեծամասնության հեղինակը քույրն է՝ Մանեն։ Գործիքավորումն ու ձայնագրումը կատարում է եղբայրը՝ Էդգարը։ Այս տաղանդա շատ երյակից յուրաքանչյուրն էլ իր անկեղծ սերն ու քնքշանքն է դնում ստեղծագործության հիմքում։ Առանց քրոջս, առանց եղբորս, առանց մամայիս, առանց պապայիս, այս ամեն ինչը շահկապված է իրար հետ, այսինքն եթե նրանցից մեկը չլիներ, ես հաստատ թերի կլներ այն, ինչ որ ես հիմա կզբաղվեի, միգուցե եւ չզբաղվեի ես գործով։ Առաջին հերթին մենք հաշվենք առնում միմյանց հետ հարաբերությունը։ Գործնականը դեռ երկրորդական է մեզ, մեզ առաջինը ընտանիք ասվածն է, որ փորձում ենք միշտ իրար կողքի լինել։ Ճիշտ է, հիմա մեր տանը միայն ես եմ մնացել, որովհետև քույրս ամուսնացել է արդեն առանձին իր ընտանիքի հետ ապրում է, եղբայրս ամուսնացել է առանձին ապրում է, և տանը մնացել ենք ես, հայրս ու մայրս։ Ես պատկերացնում եմ, որ երբ որ ես էլ ամուսնանամ, ինչ տխուր է լինելու վիճակը, բայց մենք իհարկե երբեք իրենց միայնակ չենք թողնի։ Կապվածությունս իսկապես շատ մեծ է, քույրիկիս հետ շատ, ինքը իմ ընկերուհիները, իմ քույրս ու մայրս են, առանց որոնց չեմ կարողանում, ասենք, մի օր, որ իրենց հետ չեմ խոսում կամ, չգիտեմ, կարոտը այդ կապվածությունը այլ է, չեմ պատկերացնում ինչ-որ ընտանիք, որ չնայած լինում են դեպքեր, որ ասում են, ես քույրիկիս հետ յոլա չեմ գնում, դա ինձ համար իսկապես զարմանալի է շատ։ Ես այդպիսին չեմ, քույրս ինձ համար ամեն ինչ է, քույրս իմ աշխարհն է, իմ ամեն ինչն է քույրս։ Հայտնի է, որ Հակոբյանների շարժիչ ուժը Սիլվայի հայրն ու միաժամանակ պրոդյուսեր Հակոբ Հակոբյանն է։ Հենց նա է դրել դստեր և ողջ ստեղծագործական ընտանիքի հաջողության հիմնակարը։ Նա է նաև ստեղծագործական առաջընթացի նորանոր նախագծերի խթանը, ամենահոգատար ու ամենասրտացավ գործընկերը։ Հարազատ հայերիկ նան շուշտ աշխարհի ամենավստահելի պրոդյուսերն է, սակայն նրա մշտական ներկայությունը համերգային շրջագայությունների ընթացքում, նկարահանման հրապարակում եւ այլուր հասարակության ու երկրպագուների կողմից բազմիցս որակվել է իբրև դստեր խիստ վերահսկողություն, անգամ ծաղրի ու կատակների առարկայի վերածվել։ Հայրս ասում է, ես քո հայրն եմ միայն քնած ժամանակ, իսկ մնացած դեպքերում ես քո պրոդյուսերն եմ և ես համամիտ եմ դրա հետ։ Մենք չենք էլ կարող ընկերներ չլինենք, արդեն քանի տարի է մենք միասին ենք ճամփորդում և ես իրեն վստահում եմ ամեն առումով, անգամ անձնական, երբ որ լինում են պահեր, ես էլ իրեն վստահում եմ, նա իմ մասին գիտի ամեն ինչ և թաքցնելու ոչինչ չունեմ։ Ինչ մտածում է ժողովուրդը, ես իհարկե հումորով եմ վերաբերվում, երբ որ հումորային ինչ-որ պահեր են լինում կամ վերաբերմունքը այդ ամենին, բայց ընդհանուր առմամբ ճիշտ է, շատ երբեմն շատ լուրջ են դրան վերաբերվում, այլ տեսանկյունից են նայում, որ հայրը խիստ է եւ այլ, բայց դա խստություն չէ, դա այլ եմ կրկնում, դա աշխատանքային պրոցես է, որ եթե իմ պրոդյուսեր լիներ մեկ ուրիշը, այդ պրոդյուսերը ինձ կուղեկցեր։ Այսինքն, այս պարագայում իմ հայրն է, ավելի ցավացող մարդ է իմ կողքին, քան կարծում եմ որևիցե մեկը կարող է լինել։ Ուստի ես երջանիկ եմ իսկապես, որ իմ կողքին ունեմ ցավացող մարդիկ և մարդիկ, որոնք հասկանում են այն աշխատանքից, ինչ որ ես անում եմ, և մշտապես իմ կողքին են։ Ես ինքս միայնակ հաստատ երկար չէի կարող, չգիտեմ, արդեն այդպես եմ ես, էությամբ այդպիսին եմ։ Մնացածին էլ թող համակերպեն, ես ասեմ, շատ է լինում նաև այդ հարցը, Մերի ջան, որ ասում են, նախ այս վերջից արդեն ասել եմ, որ շատ են ասում, ինչի չես ամուսնանում, ես որ ասում եմ, դեռ ժամանակը չէ, չեմ մտածում այդ ուղղությամբ, ասում են, թե պապատ քո հետ ա, ոնց պետք ա ամուսնանաս,
Ասենք դա ինչ կապ ունի։ Ես կարծում եմ, որ սիրող տղան երբեք չի հաշվի առնի այն փաստը, որ իմ հայրը իմ հետ է, դեռ հակառակը մի բան էլ ուրախ կլինի, որ իմ հայրը ամեն տեղ ինձ ուղեկցում է։ Դա չի կարող հանգամանք լինել այս պարագայում։ Մի խոսքով իմ հոր ներկայությունը ամեն առումով ինձ երբեք չի խանգարել, իսկ ում որ խանգարում է, ոչինչ չունեմ ասելու։ Թող համակերպեն այդ մտքի հետ։ Հոր և դստեր համագործակցությունը ոչ մի կերպ չի խանգարում Սիլվայի երիտասարդական Արորիայի բնականոն ընթացքին։ Չի տուժում ոչ հաճելի ժամանցը, ոչ էլ ընկերները։ Ի դեպ ընկերության մասին, ով չի ցանկանա մտերմանալ ճանաչված ու հմայիչ երգչուհու հետ։ Նման կարգավիճակում բարդ է զատել, թե ում է գայթակղում աստղային ընկերությունն, իսկ ով կողքիդ կլինի նաև կյանքի դժվարին պահերին ու կօգնի հաղթահարել բոլոր մարտահրավերները։ Եթե սկզբնական շրջանում ես դա չէի նկատում, հիմա փառկաստու արդեն նկատում եմ։ Առաջին իսկ պահից ով է ինձ հետ անկեղծ և ով է շահի համար շփվում։ Եվ երկրորդ տարբերակը, երբ որ հանդիպում եմ, իհարկե կամաց-կամաց սկսում եմ ինձ հեռու պահել այդ մարդուց, և ինքն էլ հասկանում է, որ այն չէ մի խոսքով, ինչ որ ինքը ուզում է։ Իսկ անկեղծ մարդիկ ինչքան շատ են լինում, այնքան լավ։ Ես հիմա շրջապատված եմ միայն անկեղծ մարդկանցով, միայն իմ լավը կամեցող մարդկանցով եմ շրջապատված, իսկ մյուսներին ես շատ արագ եմ, ընդամենը շփումից ռոպեններ, հա, երբ որ շփվում եմ, առաջին իսկ բարից, գիտեք, շատ անգամ եղել, որ հենց բարից հիասթափվել եմ, երբ որ ինքը ինչ-որ նախադասություն այնպես չի ասել կամ ինչ-որ թեկուզ հումոր է ուզեցել անի կամ նմանատիպ բաներ, շատ արագ եմ կարողանում մարդուն ընկալել, ու ըստ դրա հասկանում եմ, կարելի է այդ մարդու հետ շփվել, շարունակել շփումը, թե չէ։ Ինչպես որ այդ առումով, այո, արդեն փորձառու եմ դարձել։ Ինձ մոտ հիմնականում ընկերներ են, ոչ թե ընկերուհիներ։ Այնպես է պատահել ավելի ճիշտ, որ ես հիմնականում տղաների հետ եմ շփվում։ Եվ միակը ինձ համար, ում հետ շփվում եմ, և մեր հարաբերությունները ոչ շոու բիզնեսային են, այսինքն շոու բիզնեսից դուրս ենք շփվում, շատ մտերիմ ենք ու շատ լավ ենք զգում ենք իրար հետ միասին, երբ որ ինչ-որ տեղ ենք հայտնում, որտեղ երկուսս էլ նույն բնավորության գծերն ունենք, դա Սարգիս Ավետիսյանն է երգիչ, ով շատ լավ երգիչ է, և մենք մի տարիքի ենք, և չգիտեմ, ինքը ինձ համար մի այլ աշխարհ է, և մենք իսկապես ընկերներ ենք, որովհետև սովորաբար հայերի մոտ այդպես է, չէ, որ ինչ-որ մեկի հետ շփվում ես, ինչ-որ մեկի հետ երգում ես, միանգամից ասում են, սիրավեպ կա իրանց մեջ, բայց մեր մեջ այդպես ի սկզբանե չի եղել նման զգացմունք, մենք շատ լավ ենք, գիժ ընկերներ ենք, այսպես ասեմ, երկուսս էլ խելար, երբ որ ինչ-որ մի տեղ ենք գնում, ուրախ մարդիկ ենք երկուսս էլ, հումորասեր, կատակասեր, այդ պատճառով մեզ համար օրը տոն ենք դարձնում, երբ որ հանդիպում ենք, և մարդ, ով իսկապես ուրախանում է իմ հաջողություններով և տխրում է իմ անհաջողություններով, եթե դրանք լինում են, և ամեն առումով, լինի դա շոու բիզնեսային և ոչ շոու բիզնեսային, նա միշտ իմ կողքին է, և ես գիտեմ, որ կա ընկեր, ում մեջքին կարող եմ հենվել ու լաց լինել երկար ժամանակ, թերևս միայն նա է, իսկ ընդհանուր մտերիմ այդպես չէ, բայց լավ այդպես շփման մեջ համարյա թե բոլորի հետ եմ։ Բարձրակրում կոշիկս հագել եմ, նախ շունակերով գոտիս կապել եմ, հասիվ տնից փախել եմ, եկել եմ ձեր տան դիմաց կանգնել եմ։ Սիլվա Հակոբյանը հայկական շոու բիզնեսի ամենացանկալի հարսնացուներից է, թե երաժշտական աշխարհն ու թե ամբողջ աշխարհով մեկ երկրպագուները, բացի նոր կատարումներից, անհամբեր սպասում են նաև Սիլվայի մասին անձնական նորությունների։ Սիրոխոստովանություններն ու ամուսնության առաջարկությունները բնավ քիչ չեն։ Ինձ անգամ սիրոխոստովանություն են անում 5 տարեկան փոքրիկ տղաները, և ոչ միայն սիրոխոստովանություն անում են, այլ նաև սկսում են հետո իմ քայլերը այսպես կոնտրոլ անել, ես ուր եմ գնում, և այլ-ուրի խանդի տեսարաններ սարքել, շատ հետաքրքիր է իսկապես։
Իսկ ընդհանուր շատ եղել է, որ պատուհանի տակ սերենադի տեսքով կամ այլ չգիտեմ, ինչ որ ռեանիմացիայում պարկած վիճակում շատ տարօրինակ ձևերում եղել են սիրոխոստովանություններ եւ դրանք դեռ շարունակվում են։ Փեսացուների բանակը մեծ է ու բազմազան, սակայն նրանցից եւ ոչ մեկին մինչ օրս էլ չի հաջողվել գրավել Սիլվայի սիրտը։ Միգուցե համակրել եմ, բայց սեր չեմ կարող ասել, որ սիրել եմ։ Գիտեք, հիմա ինձ համար դա շատ դժվար է ընտրություն կատարել, որովհետև կարծում եմ ավելորդ է ասել, որ շատ են երկրպագուների թիվը, բայց չեմ գտնում նրան, ով համապատասխանում եմ ուզած։ Ես չեմ ասում, որ իդեալական մարդ չկա, իրականում չկա իդեալական մարդ, բայց կան հատկանիշներ ու կան պայմաններ, որոնք որ ես հաշվի առնում եմ, եւ դրանք միգուցե որ այսինքն ես երկչուհի չլինեի, այդ ամեն ինչ ավելի հեշտ կլիներ ինձ համար, բայց իմ մասնագիտությունից ելնելով է այդ ամենը հաշվի եմ առնում, եւ դրա համար չեմ կարողանում գտնել, չեմ կարողանում կողմնորոշվել։ Որոնք են այն հատկանիշները, որոնք փնտրում ես դու տղամարդու մեջ։ Դե հումորի զգացումը պարտադիր է, ես գլոբալ ընդհանուր եմ ասում, որ հումորի զգացումը պարտադիր է։ Ամենակարևորը, որ հասկանա ինձ, ամենտեղ ինձ ուղեկցի, ընտանիքին նվիրված լինի, չեմ սիրում, որ կնամոլ են լինում, տանել չեմ կարողանում, մի խոսքով մարդ, ում հետ, ով այսպես, որ միմյանց արժանիք լինենք, և մարդ, ում հետ հայտնվելով շրջապատում ես ամոթ չեմ զգա, կոպիտ է հնչում, բայց ինձ թվում է հասկացակ, ինչում է կայանում իմաստը։ Դա է պատճառը, որ մի փոքր երկմտում եմ, բայց կարծում եմ, ինձ մոտ ամեն ինչ շատ ուշ է լինում, բայց լինում է ժամանակին և ճիշտ։ Կարծում եմ, որ անձնական կյանքում նույնպես շատ չեմ տանջվի։ Սերը Սիլվայի համար պարզապես բարդ չէ, որը կարելի է ասել ու հետո մտքափոխվել։ Նա կսիրի միայն մեկին, ով կլինի իր առաջինն ու միակը։ Ես հա մի քիչ ավանդապաշտ մարդ եմ, ինձ համար համենայն դեպս ես այդ սկզբունքն եմ դրել, բայց երբեք չեմ քննադատի այն մարդուն, այն աղջկան, ով բազում ընկերներ է ունեցել, դա նորմալ է։ Դեռ մի բան էլ կարող եմ ողջունել նմաններին, որովհետև շփվում են, հասկանում են, վերջում ընտրում են մարդուն, ում ուզում են, այնպես որ երկուսն էլ իմ կողմից ընդունելի են, բայց ես այսպիսին եմ, միգուցե հիմա շատերի համար տարօրինակ դա կլինի, բայց ես այդպիսին եմ, ես արդեն այն տարիքում եմ գտնվում, որ սխալվելու իրավունք չունեմ։ Սիլվա Հակոբյանը մեծացել է ավանդապաշտ ու ամուր ընտանիքում, սիրով, քնքշանքով ու հոգատարությամբ շրջապատված, և գուցե հենց դա է պատճառը, որ ընտանիքը նրա համար վեր է կյանքի բոլոր այլ բնակավարներից։ Հանունապագա ամուսնու, ամուր ընտանիքի և զավակների նա պատրաստ է զոհաբերել անգամ երաժշտական գործունեությունը։ Այո, ինձ համար կարևոր ամենառաջին տեղն է գրավում, անգամ եթե հետագայում ինձ իմ առաջ էլ խնդիր դրվի ընտրել արվեստը, թե ընտանիքը, ես կընտրեմ ընտանիքը, որովհետև դրանից թանկ ու սուրբ բան այս աշխարհում չկա։ Չնայած որ ամուսնության առավել ևս մայրանալու հեռանկարը չի պատկանում մոտ ապագայի անելիքների ցանկին, Սիլվան միանգամայն պատրաստ է մայրիկ լինելուն։ Մայրության դասընթացների հնարավորությունը մորաքրոշ ընձեռնել են Մանեի հրաշք զավակները, Հակոբյանների ընտանիքի արժանի ժառանգները։ Ես համարյա մամայի դերը կարողանում եմ տանել, տակդիրները փոխել, ճաշիկը կերակրել, քնածնել, այդ ամեն ինչ ինձ մոտ ստացվում է, և փառք Աստծո, իրենք երկուսն էլ ինձ շատ սիրում են, Անուլիկը արդեն զգում ենք, որ երաժշտության մեջ ինչ-որ ունի, ինչ-որ քայլեր է անում, սիրում է շատ, և պապաս ասում է, ինչին որ չհասցնեմ քեզ, թոռներից պետք է հասցնեմ, այնպես որ հուսանք, որ ապագայում մեր երեքի երեխաները միասին Հակոբյաններ կշարունակեն մեր սկսածը, և կհասցնեն դրան, ինչին որ ձգտում ենք, եթե մեզ մոտ չստացվի։
Դժվար թե ժամանակակից շոու բիզնեսի աշխարհում հնարավոր լինի առանձնացնել նման հեզ ու զուսպ բնավորության տեր մեկ այլ անձնավորության։ Սա ոչ միայն ընկերների ու մտերիմների, այլև բոլոր նրանց վկայությունն է, ովքեր գետ մեկ անգամ շփվել են մշտապես բնական, դրական ու պարզ Սիրվա Հակոբյանի հետ։ Հանգիստ եմ, էմոցիոնալ չեմ, ուրախ եմ ամենայն դեպս, իհարկե լինում են պահեր, որ շատ ինքնամփոփ եմ դառնում, երբեմն ինչ-որ, այդպես չէ, որ ինչ-որ բաց հայտ առանձնանամ, բայց ինքնամփոփությունը շատ հաճախ եմ նկատում իմ մեջ։ Մի ամտություն կա, շատ անկեղծ եմ, նախանց ասվածից կիլոմետրերով զուրկ եմ և հեռու եմ, իհարկե ճիշտ կլինի, որ իմ մասին մեկ ուրիշը խոսար կամ ուրիշ մարդիկ խոսային, մի քիչ դժվար է, երբ որ ինքդ քո մասին խոսում ես, բայց ես ասում եմ այն հատկանիշներ, որոնք որ իսկապես այդպես է։ Պարզ մարդ եմ շատ, ինչպես որ կյանքում եմ, այնպես էլ բեմում եմ, ընկերասեր եմ, նվիրվող եմ, բայց միևնույն ժամանակ նաև շատ շուտ կոտրվող եմ ու շուտ հիասթափվող եմ, երբ որ դու անկեղծ չես, երբ որ ինչ-որ կեղծ ես, հա, դա արդեն էկրանից բացահայտ երևում է, իսկ ես ուրախ եմ, որ այդ հատկանիշները իմ մեջ իծն է եղել է և ես դա չեմ կեղծում, ոնց որ կամ այդպիսին եմ։ Մեր զրույցի ընթացքում խնդրեցի ներկայացնել նաև իր խառնվածքի բացասական հատկանիշները, որոնք կցանկանար վերացնել։ Վախկոտությունը, մի փոքր, որ ունենում եմ հաճախ, ու անորոշությունը, այդ երկուսը կուզի նաև վերացնել։ Չեմ ուզում ուղղակի հիշել այդ պահերը, բայց իհարկե, երբ որ դեռ նոր է շոու բիզնես մուտք գործել, շատ բաներ իմ պատկերացրած ձևով չի եղել, շատ հիասթափություններ ունեցել եմ, շատ եղել եմ, որ ինձ կոտրել են, փորձել են կոտրել, բայց չի ստացվել, դա բնական երևույթ եմ համարում, բայց կարևոր, որ իմա այդ ամեն ինչը անցյալում է, ես հիշաչար մարդ չեմ և ամենակարևորը, որ կարողացել եմ ապացուցել հակառակը։ Վարու Զվարթ, նուրբ ու խոցելի, ավանդական ու միարժամանակ ժամանակակից անհատականությունը արտահայտվում է ոչ միայն Սիլվայի ապրելակերպի, այլ նաև գործունեության ոլորտում։ Նա ցանկանում է իր ունկնդրին մատուցել ամենատարբեր ոճերի կատարումներ։ Ես փորձում եմ ամեն դեպս չկրկնվել, երբ որ ես տեսնում եմ ինչ-որ իմ կոլեգաներից մեկ ինչ-որ բան արել է, ես չեմ փորձում նույնը անել։ Փորձում եմ լինել իմ տարիքի մեջ, իմ տարիքից դուրս չգալ։ Սիլվիկ էի, Սիլվիկ էի, Սիլվայ եմ, Սիլվայ եմ, Սիլո, Սիլո, մի խոսքով, ամեն տարիքը իր, եվ ոտես ես ինքս նկատել եմ, որ ամեն տարիքում տարբեր մտածելա կերպակո մոտ լինում, թե կուս հակնվելու առումով, եթե ժամանակին կային բաներ, որոնք որ ես օրինակ ասում էի, վայ, ես չեմ հակնի դա, եկավ ժամանակ, որ ես հասկացա, որ ես ուզում եմ դա հակնել, հետո ես սկսեցի դա հակնել, այսինքն քո ենթագիտակցության հետ նաև քո ոճն է փոխվում։ Վերջին տեսահոլովակները սկսած ուշացել եմ տեսահոլովակից, երբեցին նկատել եք, որ կտրուկ փոփոխություն եղավ ինձ մոտ արտաքնապես, որովհետև ես արդեն հասունացել էի և փորձել եմ արդեն Սիլվա ներկայանալ որպես։ Ինչ վերաբերվում է այժմյան բեմական կերպարին, այդ հարցում Սիլվան վստահում է ինչպես սեփական ճաշակին, այնպես էլ ոճաբան Արմեն Գալյանի մասնագիտական խորհուրդների։ Գալյանը նախասում, որ ինքը բոլոր տենդենցների տեղյակ է և ամեն անգամ, երբ որ ես ինչ-որ երկրից գնում եմ, ես իրեն ամսագիր եմ տանում միշտ, որովհետև ինքը միշտ հետևում է, մշտապես հետևում է նորաձևության տենդենցներին։ Ինքը ինձ առաջարկում է, որ օրինակ այսպիսի բան եմ մտածել, այս ինչ է, դու համաձայն ես, եթե օրինակ լինում են ինչ-որ բաներ, որ ես չեմ ցանկանում, ես օրինակ կարող է լինի ինչ-որ կարճ ինչ-որ մի բան, որը որ ինձ ցանկությամբ չի լինում, եղել է դեպք իհարկե կլիպ հետ կապված, որ որոշել են կարճ, ես բացառել եմ դա, ուղղակի, ասել եմ, եթե դուք ուզում եք, որ տեսահոլովակը ստացվի, ուրեմն եկեք հագնեմ այնպես, ինչպես ես եմ ուզում և ի վերջո ոսկե միջին ընտրել ենք, բայց ես շատ պրոբլեմատիկ մարդ չեմ, շատ հեշտ ենք, մենք անգամ Գալյանի հետ, երբ որ գնում ենք շոպինգին, ասում են, դու այնքան լավն ես, ասում են, ես քեզ հետ այնքան հաճույք եմ ստանում, որ գնում եմ շոպինգի, որովհետև երկուսս մի խելքի ենք և երկուսս էլ նույն տեսակը, նույն այսպես ճաշակը կարելի ասել ունենք, այնպես եմ միշտ պատահում, որ նույն բանը երկուսս էլ սիրում ենք, այդ պատճառով էլ է հեշտ, որ շատ շուտ ենք կողմնորոշվում։
Սիլվա Հակոբյանի խնամված կոկիկ արտաքին տեսքի հարցում նորաձև ուղոճային հագուստից ու պիտույքներից զգալիորեն ավելի մեծ դեր է խաղում բնատուր կանացիությունն ու ներդաշնակությունը։ Հաճախ շրջանառվող այն հարցին, թե արդյոք նա երբևէ չի մտածել արտաքինի շտկումներ կատարել պլաստիկ վերահատությունների միջոցով, երգչուհին բացասական պատասխան տվեց, պատճառաբանելով, որ արտաքինի, հատկապես հայերիս բնորոշ քթի կառուցվածքի հետ կապված բարդույթներ երբևէ չի ունեցել։ Ավելին առաջին հերթին ես խնդիր չունեմ շնչառության հետ կապված։ Եվ հետո, երբ որ ես դիմեմ վերահատության, միգուցե վերջնից հետո ինձ մտքում շնչառության խնդիրներ ի հայտ կան։ Երրորդը այն է, որ ինձ չի խանգարում իմ քթի կեցվածքը։ Հակառակը, կարծում եմ, որ մյուսներից տարբերվում եմ հենց իմ քթի կեցվածքով։ Եվ չորրորդը, ինձ սիրող մարդիկ քթի կեցվածքին չեն նայի։ Ես բնական մարդ եմ, ես բնականը սիրող մարդ եմ, ինչ բնական է, դա բարոյական է։ Եթե, չգիտեմ, խանգարում է, ուրեմն մի նայեք իմ դեմքին, ինչ կարող եմ ասել։ Գյուրեմ սերջուն է, համ գյուրեմ համ լուրեմ բարջուն է, բոլորեմ դեղ նորեմ յարջուն է, աման յարջուն է։ Ժամանակակից երաժշտության աշխարհում Սիլվան ցանկանում է պահպանել իր առանձնահատկությունը։ Լինի դա պարային, լիրիկական, հումորային, թե հայրենասիրական, Սիլվայի բոլոր երգերն էլ օրիգինալ են ու նորարարական։ Ես փորձում եմ անել 50-50 տարբերակ, այսինքն 50-ը երգում եմ այն երգերը, որոնք կոմերցիոն բնույթ են կրում և որը հնչում է ռեստորաններում ավելի հաճախ և շատ սիրում են սփյուռքը հայերը ամեն դեպս։ Եվ 50 տարբերակն էլ այն է, որ երգում եմ այն, ինչ որ ես եմ սիրում, այսինքն դա ավելի հիփ-հոփ R&B այդ վիճակն է։ Երկուսն էլ կա և բազմաժանր է իմ երգացանկը։ Իմ համերգների ժամանակ ամեն տեսակ երաժշտություն կա ներառված։ Եթե ինչ-որ մեկին դուր չի գալիս, մեկը կարող է մյուսը լսել։ Համենայն դեպս այն երգչուհիներից եմ, որ չեմ սիրում մի ոչ ընտրել։ Սիրում եմ անընդհատ փոփոխել, ինչպես ոճային, այնպես էլ ինչպես արտաքին, այսինքն ոճային փոփոխություն, այնպես էլ երգի առումով, որպեսզի հոգնածուցիչ լինի և միշտ հետաքրքիր լինի։ Լինել ինքնատիպ, թարմ շունչ, նոր կյանք հաղորդել երաժշտ աշխարհին, չկրկնվել և որն էլ ավելի կարևոր է, չկրկնօրինակել։ Ահա այն խորհուրդը, որը նա տալիս է ցանկացած սկսնակ երգչի։ Ես միայն իմ բան կուզենամ, որ երբ սկսնակ երգողներ են լինում և գալիս են, օրինակ, ես ինքս ականատես եմ եղել, որ քուրիկիցս երգ են ուզում, ասում են, ուզում ենք, ասենք, ում բերենք, օրինակ, լավ, մեզ շատ սիրելի Լիլիթ Հովհաննիսյանն, ասում ենք, Լիլիթ Հովհաննիսյանի այս երգի նման երգ ենք ուզում։ Դա, այսինքն, կրկնվում է, գնալով սկսում է կրկնվել։ Ես շատ կուզենամ, որ նոր բան մտածեն, օրինակ, այնպիսի բան, որ նոր շունչ լինի մեր ասպարեզում և նոր բան գրվի, էլի, մի քիչ որ փոխվի, ոչ այն նոր ասելիք լինի։ Այդ պատճառով էլ մրցակցությունը մի քիչ չի երևում։ Այ երբ որ փորձեն մի նորություն անել, այ դա կարող ասել, որ մրցակցություն է սկսվում։ Բայց այդ մրցակցությունը առողջ է իմ համար այն պարագայում, երբ որ չկա նախանձը, որովհետև երբ որ նախանձում ես, այդ լրիվ այլ բան է ստացվում։ Բայց երբ որ ուզում ես ինչ-որ նոր բան անել, օրինակ քո այդ նոր բան ասել քո երգածով, քո ստեղծածով, դա արդեն այլ բան է։ Ես կարծում եմ, որ կա, այո, մրցակցություն ես ինքս էլ եմ զգում, որ կա։ Չնայած, օրինակ, իմ վրա, եթե ես խոսեմ, իմ օրինակով բերեմ, ես չեմ մրցում ոչ ոքի հետ, ես անում եմ այն, ինչ որ ինձ հաճելի է և հանդիսատեսին էլ երևի թե հաճելի է։ Ինձ ներեր ինձ սիրելիս, չեմ կարող սիրել նորից, մորանանք ես քեզ դուրից, հավատակորել է սերը չինչ, մեր միջև չկա ոչինչ, մարել է սերը մի աստղում կա։ Գիտեք, հիմա ամենադժվարը պահելն է, ոչ թե ճանաչվելը։ Ճանաչվելը մեկ օրվա գործ է դարձել, շատ արագ ճանաչում են, բայց կարևորը պահելն է։ Ես կարծում եմ, որ կարողացա պահել։ Իհարկե,
Միգուցե իմ եղան անկումներ տեսահոլովակի տեսքով, օրինակ ճիշտ երգ չեղավ, այսինքն դիտումներ կամ չգիտեմ երգը ինչ որ, բայց դեռ չի եղել այդպես ինչ որ, որ երգը ընդունված չլինի։ Միշտ Փառք Աստծո ճիշտ ենք կողմնորոշվել այդ հարցում, թե ինչ հանդիսատեսին ներկայացնենք։ Բայց կարևորը որ չենք կոտրվել, ընտանիքի առումով ասում եւ կարողացանք պահել այդ սանդղակը։ Ուղղակի իմ կյանքում եղան երգեր, որոնք շատ մեծ բում ունեցան եւ որոնք էլի սիրվեցին, բայց օրինակ այդքան բումային չեղան։ Ուրախ եմ, որ քույրս հիթային երգեր է գրում միշտ ինձ համար։ Եվ ես ունեմ երգեր, որոնք համերգային են, ունեմ երգեր, որոնք համերգային չեն, բայց ռեստորանային են, ունեմ երգեր, որ կարող ես լսել, օրինակ, միայն մեքենայի մեջ, այսինքն ամեն տեսակ կա, դա արդեն գալիս է հանդիսատեսի ճաշակի ցուցանկությունից։ Իր սեփական մասնագիտական ապագայի համար Սիլվան բազմաթիվ նախագծեր ունի։ Նա չի պատրաստվում բավարարվել նվաճած դիրքերով։ Ավելին, Սիլվայի հետսհետ է ավելացող անգլերեն կատարումներից շատերն արդեն կռահում են, որ երգչուհին պատրաստվում է մուտք գործել միջազգային երաժշտական ասպարես։ Այս առումով տարվում են լուրջ աշխատանքներ եւ արդեն իսկ կան հստակ նախագծեր։ Իսկ թե երբ Սիլվայի ձայնը կհնչի Արտասահմանյան ռադիոկայաններով, կշարունակի արդյոք նա այդ դեպքում երգել նաև մայրենի լեզվով, ցույց կտա միայն ժամանակը։ Դեռ այն ժամանակ, երբ որ մենք նոր ենք շոու բիզնես մուտք գործել, իմ ու իմ ընտանիքի նպատակը մինչ օրս այդ է, որ միջազգային շոու բիզնես կարողանանք մուտք գործել։ Չգիտեմ, կարողանանք դա իրականացնել թե ոչ, բայց այո, կարող եմ կապել նաև դրա հետ, որ այս տեսահոլովակները արվում է դրա համար։ Տեսնենք, ինչպես կստացվի, շատ չեմ զնբակագծերը բացել։ Եթե նման բան լինի, իհարկե սկզբնական շրջանում կլինեն անգլերեն լեզվով երգեր, բայց երբ որ արդեն դիրքը ունենաս, կամաց-կամաց կարող եմ նաև հայերեն խոսքերով երգեր, բայց ոչ 6-8։ Սիլվա Հակոբյանի համար թե երաժշտական ասպարեզում ու թե առհասարակ կյանքում ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Տաղանդն ու աշխատասիրությունը, ավելին նվաճելու ձգտումն ու միաժամանակ սեփական եսին հավատարիմ մնալու սկզբունքը, ցանկացած հանգամանքներում մարդկային հատկանիշները պահպանելու կարողությունը դեռ շատ դռներ են բացելու նրա առջև։ Ամենակարևորը մնալ մարդ, կո մարդկային հատկանիշը չկորցնել, ինչ պարագայում էլ լինի, ինչ հաջողության էլ հասնես, չմոռանաս այն մարդուն, ով որ ժամանակին քեզ ձեռք է մեկնել, չմոռանաս քո հարազատներին, չմոռանաս քեզ սիրող ընկերներին, մարդկանց, միշտ քո այդ մարդ տեսակը քո մեջ պահես, ամեն ինչ առջևում է այդ կարգախոսը միշտ կայուն մեջ։ Եվ մի բան էլ կա, որ ասում է, երբ մարդը գիտի ուր է գնում, աշխարհն իրեն ճանապար է տալիս։ Ամենակարևորը, որ ես ինձ դեռ կայացած չեմ համարում, ճիշտ այսքան արել եմ, չէ՞, 5-6 տարի արդեն, որ կամ, բայց այս շոու բիզնեսում կամ, ճանաչվածի առումով ասում, իսկ ընդհանուր է արդեն քանի տարի է, որ ես զբաղվում եմ երաժշտությամբ, բայց դեռ կայացած չեմ համարում, դեռ չեմ բավարարվում ունեցածով, ուզում եմ ավելին անել իմ ազգի համար։ Ամենակարևորը, որ անընդհատ երազես, անընդհատ քո առաջ դնես պլաններ, նպատակներ ու փորձես ամեն ինչ անել, որ դրան հասնես։ Երբ որ դա չես անում, արդեն դա հավասար է դրան, որ ոչինչ չանես, էլի դոփում ես կոտեղում։ Դա է ինձ համար կարգախոս, որ միշտ ճարվում առաջ։ Խորելով այն մասին, թե ինչու են մարդիկ սիրում Սիլվա Հակոբյանի երգերը, հասկանում եմ, որ պատճառն այն պարզ ու բարի հոգեվիճակն է, որ երգչուհին փոխանցում է իր ամեն կատարման միջոցով՝ նրա աղջկական անկեղծությունն ու լուսավոր լիցքերը։ Ու մինչ ժամանակակից երգարվեստի երկնակամարում մեր օրերում շատ են մեկ օրվա կյանք ունեցող ինքնահռչակ աստղերը, դրանց տարբերելու համար բավական է իմանալ մի պարզ ճշմարտություն. իրական աստղը լույս է ճառագում։